Arkadaşlar arkadaşım için kontrol için yani bir daha paramızı ulaşmadım. Dedur ki ne gerek mahtını çalışsak. Başta yasak ve parkta direkt. Hiyen çıkalım hiç varsa kalaç davaç geç. Durs böylelikle. Düştemez de çalışkanı. Hayat kurçoğu için hemen. Hayat kurçoğu için var bir dikkat arayıp. İnçov et biraz zorla. Çoğu da cesi biraz zorla. Kara var için. Daha sızlıyorum büyük hazırlıklı bakanı. Kıramet kara var için en boğuşman. İnç et tüstü ve vuru vurdu. Diğer zorla çek. Anzi boy boy. Bakıyorum. Tarat kıramet doğuş kıçak. Bir daha uğraşıyorum. Aynen bir kalp, aynen bir uğraşım. Aynen bir uğraşım. Es paynağın bir sanımak. Hayır. Çok teşekkür ben ince bu tarzı korku için katarıydım ki ince bu iş aşağı tarzı istemiyor. Gelin istedim ama yöte iş o zaman edilir. Yalnız kanal kayasının. Aşınkın nakliyinin maçelat vostikanı çeyel tere katsın bu varsakalıcan iyi mi kovbenle. Varsakalıcan paymana gidiyor ka hensin. Hayır varsakalıcan paymana gidiyor. Yeva katarının veç arka. Avelin. Çanışana kuratelam. Erek var. Bu men izdüktere ki burada et kapas kadatani var ki varışı. Paymana giri gözler işte. Karavaycan uçma mı casmi ete kap paymana gir kam kadatani varışı var ki varışı. Bu men da nerede bugün çiğit mi var ki bunu? Nahki mi otası sosu kanı hiç çek ne yaparsın? Bu men ne kadar sen ne kadar ne mekanyon kamerası. Ben bamutunun ranı ne ay masatını çen ne yaparsın? Bu ne yaparsın? Ne kadar ben artık bunu. Eşi maziz ne kadar kınar bir bu. En yüz kovmi pasta bonzo. Aveli vostikana peti geriçin kadar ayrı. Zer vostikana peti geriçin. Parun papyanı. Իս պարոն Պապյանը որ գրեցին ա գերե որ քանի որ կա դատանի որոշում ձեռնը պայեմ մնում դանիշ դեր եք եք այն մյուս կողմը չէ փաստաբանում ես դեռ չեմ մյուս կողմից մյուս կողմը փաստաբանում նախկինում չեմ փաստաբանում ես նախկինում չեմ եղել բայց ի տարբերություն ձեզ ես գիտեմ նախկինում ինչ ա եղել եւ խոսում եմ փաստաբանում 2010 թվականի այդ ժամանակ ձեռ ժամանացել բայց չեղարկել ես գրությունը որ այն ժամանակ ձեռ ժամանացի հիմա չէ Դայք ինչ ասում, ասում է քանի որ կա դատարանի որոշում, ահա։ Հիմա ինչով կբացատրեմ։ Ո՞ր է դատարանի որոշումը ներկայացրել։ Մենք բարույթ։ Ահա։ Բայց ինչ կա։ Կառավարության որոշումը արդյոք չի ասում, որ եթե կա քաղ իրավական վեճ դատարանում բարույթի ներկայացումը։ Ես ճիշտ ասած հետաքրքիր չի, որովհետև ես դիմում եմ։ Չի ասեցիք ինչի իմ անվրա եք եկել, ես դա հիմա ներկայացրեցի։ Ոստիկանը պետք է գործի ոչ թե դիմումի իմ անվրա։ Այլ կարգադրության, հրամանի, օրենքի, որոշումը ասել, չէ, ասել քաղաքացի դիմումի հիման վրա, հիման վրա։ Ավելի պարոն ավագն է ձնա։ Դու գիտեք, որ ես ձեզ հարգում եմ ավելի շատ, քան դուք բավարար մտածեք, քան ենթադրեք։ Ես ասում եմ, որ ձեր ոստիկանապետի գերությունը հակասում է ձեր Ես նաեւ 12 թվականի հա, այսինքն նշանակում է, որ ես հրույցն է, պետք է առնվազն պայմանագրերի ինչքան ժամանակով ա եղել կնքած երկու կողմերի միջև։ Պայմանագրերը վարչակալության պայմանագրերը, եթե կողմերը այլ բան դերավոր չեն հայտնի, համարվում է դերակատարված, դա քաղաքացիական օրենսդրի դրույթը։ Եվ վարչակալության պայմանագրերի վրա այդ դրույթը տարածվում է իմպերատիվ կերպով։ Ներկա պահի կողմերի միջև արդեն քաղաքացի իրավական հարաբերություն, այսպես ասած վարչակալության պայմանագրի հետ վարչակալության պայմանագրից բխող վեճ, որը որ քննվում է դատարանը, որքանով է իրավաչափ, որքանով է իրավաչափ քաղաքացի իրավական հարաբերությունների խոչընդոտը, չէ՞, որոնք որ դատարանում արդարադատություն է իրականացվի և ոստիկանությունը դաստրեն ինձ վրա վերցնի արդարադատության ֆունկցիա։ Ըստ էության և կառավարության որոշման մեջ էլ ասում իրավունքը։ Այսինքն մենք ստեղ ոչ թե ձեզ հակաբերվում ենք, մենք տեղեկացնում ենք, ցույց ենք տալիս մեր ձեռքի տակ ունեցած փաստերը, դատարանի որոշումները, ոստիկանապետի գրությունը, չչեղարկված գրությունները, եւ տեղեկացնում ենք, որ կա դատական վեճ։ Քանի դատական վեճը չի գործում, չի կարող այն կարացել, եւս ընդառաջ
Իշքան ուզում եմ որ իշքան համառ հետ զսոքում, որովհետև դատական այս ներկայացնել է բացակալի կողմից, այս ինչի չանգամանքով բացակալը չներկայացնի ու դատական ուժը դրա համար հատուկ ծառայություններ կան, դրա համար ուրիշ ծառայություն գոյություն ունի, եթե դատարանը 100 մարկի գտնի, նպատակը 100 մարկի գտնի բերման ենթարկելու կամ քաղաքացիական հետախուզում հայտարարելու, այդ որոշումները կկայացվեն և էլի ոստիկանության աջակցությամբ կկատարվեն, տվյալ պահին նման բան չկա, այսինքն խաստացի մենք տեսնում ենք, որ նախ եւ առաջ ամենակարևորը, ամենալուրջը, ամենամտահոգիչը մեր ու ձեր խոսակցության մեջ, որ մենք տեսնում ենք ոստիկանությունը նույնանման դեպքերի վեճերի ժամանակ տարբերակված մոտեցում է ցույց տվել, նույն կենտրոն ոստիկանությունում, նույն ձեր ստորաբաժանումը եւ վթարման դիմումով ներկայացված էր, տարիներով չէր վթարում բնակչին, որովհետև արկա էր դատական վերջ, և ես ներկայացնում էի հակառակ կողմը, և ոստիկանությունը, ղեկավարությունը, ներողություն արտացնում փրփուրը բերաների մոտ ինձ ապացուցում էր, որ իրանք ճիշտ էին, դե լավ այն ժամանակ ճիշտ էին, հիմա էլ եք ճիշտ, ինչի մասին ախ, վերջով ո՞րն է, նույնանման գործերի ժամանակ մի դեպքում ոստիկանությունը ընդունում է սեփականատիրոջ դիրքորոշումը, մյուս կողմից տիրապետով դիրքորոշումը, հիմա ես հասկանում եմ դուք ուսադիրի թոքեք և հիմա կարելի է այդ որոշումը, ինչ է գրացա որ ընդունվել է վարույթ, մեր մասով բանկը դու գիտեք պանդեմիայի հետ կապված նիստերը հետաձգվում են, բարեկամ, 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 ես Հայկուի փաստաբանը այսինքն բնականի հողին էր կուզում իմ անում խոսում ենք վերացնում ենք բնականի սեփականություն ինչի դատական գործի շրջանակներում այդ հարցին չէ կանը դարանում։ Ուղակի կգայիք կներկան իրանք ունեին նաև 15-որ ժամանակ ժամանակություն տրամատելան, իրիս է 15-որ ժամկետում որոշակի գործողություններ անեիք, այսինքը բավական ժամանակ տրվել է բնականում ապօրինի գնակ, երկրորդ, եթե գործին տեղյակ եք, ուրեմն այս որ կողմը երկու անգամ դիմելադարանի, որպեսզի արգելի ապահովումը, դատարանը երկու դեպքում է, մերժել է, հիմա մենք ծնկել ենք երկու դեպքում, որպեսզի արգելի ապահովությունը վերացնի երկու դեպքում, և մենք այդ չանջից չենք ներողություն, դատարանի որոշումը ունենք, ի
Հիմա ես դինամիկ դատական դինամիկ դատական եթե ներխուժումը վերացնելու վերաբերյալ միջնորդությունը մերժվել, հա? Այնպես որովիցե խոսք չկա։ Չէ, ոչ թե ներխուժումը վերացնելու վերաբերյալ, այլ ներխուժումը վերացնելը արգելելու։ Կարող եք նման մի հատ։ Ուրեմն, մենք դատական միջին մենք ապարիչների գնահատման կամ ստուգման փուլում չեն գտնում, եթե դուք ունեք այլ որոշում, ուտրով ներկարտեք, մենք ես ներկարտում ենք կառավարության որոշումը որող եք հիմա մենք ոչ իրավական գնահատման չէ, հիմա մենք չենք քննարկում ապարիչներ, չենք ներկարտում, մենք համակված ենք, որ չքննարկենք, մենք ասում ենք, որ ոստիկանությունը ստեղանելու բան չունի, այկուի փաստաբանը Ոստիկանությունը օրենքի պահանջը պետք է կատարի, ոչ թե Հայկոյի եւ Հայկոյի պաշտպանական օրենքով սահմանված պաշտպանական որոշումը։ Հիմա դրա այլ ասելի կարողություն է, այս դեպքում քնի ոչ իրավաչա, ապօրինի։ Մենք մեր գործողությունը կանենք, դուք են համապատասխանում։ Անհատ լեյտենանտ, լսեք, կառավարության որոշումով եք ղեկավարում, ճիշտ է։ Դուք համագործություն կկատարեք։ Ուրեմն հաղորդեք, կտանք ամեն ինչին իրապետություն։ Դու կառավարության որոշումը ղեկավարում ես։ Կառավարության որոշման մեջ գերակայում։ Չի կատարվում ձեր գործողությունը, եթե կա դատարանի որոշում, բարյութի որոշում, քաղ իրավական վեճ եւ դատարանի որոշում։ Ինձ ձեր ներկայացնում են դատարանի որոշումը եւ պայմանագիրը։ Այդքանից հետո դուք պետք է իրականացնեք դատարանը, եթե բարյութ անդրում։ Այո։ Հստակ կետերից մեկում գրում է, որ ոստիկանությանը ձերծկնել գործողություն։ Շկա տենց բան, ծույս կտակ կառավարության որոշման մեջ։ Շկա տենց բան, ես էլ ասկեմ, մենք գործողությունը կանենք, ուք էլ կբողոտակեք մեր գործողությունը։ Նսեք բյան։ Ապորինի արդե հասագործությունը համապատասխան։ Մեկ անգամ եվս, մեկ անգամ եվս կառավարության որոշումը կանգավարում է, ես էլ չի ասում, պետք է բերենք այդի ապահովում։ Ասում է, եթե կա քաղ իրավական վեճ, կամ պայմանագիր, եթե վեճել չի պայմանագիրը, ներկայացնում ենք, ասպա գործողություն չի իրականացնում։ Եթե պայմանագիր կա, ուշի մեջ գործող պայմանագիր կա, միանշանակ գործողություն ենք ասում։ Դու պայմանագրով դու հանդիսանում ես տվյալ անշարժի օրինական դիտակետով։ Բայց ասում եմ, որ պայմանագիրը դրի շուրջ է վեճը։ Բայց վեճը որ դատարան իրա, վեճը որ դատարան, եթե պայմանագիր չկա, ես ու բայց չեմ կարող դիմել եք դատարան, որ վերականգնի մեջ։ Ուրեմն, ոչ, մենք ասում ենք, ես չեմ կարաչ միջամտեմ, ներողություն եմ խնդրում, մենք շատ լավ կարող ենք, բայց չի իրավաբանեն հաստաբաններ են, դուք կոչում եք իմանալով, որ այդ պայմանագիրը չի կա, դուք այս պահին ես իմ կարծիքով ասում, օժանդակում եք, իմենենք դատարան, քանի որ նոտարով ավելի մեկ այլ ապօրինի գործում ուտին խնդրում եմ զգուշ արտահայտել քաղաքելի կոնեկտը։ Ես մեր համար հատուկ դրել եմ բարդագույցի կոնեկտը։ Եվ այդ արտահայտությունները, որ դու կանում ես, հարի չի։ Ինչին ենք մենք ուշադրվում այդ ուսում, որովհետև մեկս մյուսի առաջ իր դիտելիքները չի։ Ես չեմ ուզում։ Չի ստացվում ճերմնակ ասել, որ չի ստացվում իրավես բաց։ Ինչ է ճիշտ արտահայտությունը, մենք այդ բանը սահմանում ենք, այո։ Դուք եկեք մասնակցում եք, հիմա մասնակցում եք մի բանի, որը չպետք է մասնակցեք։ Ես դուք ստեղանելիք չունեք։ Ես հույս ունեմ ոստիկանությանը, օրենքով զարգացած գործողությունները։ Ես դեմում դուք է ձեր հույսերով մնացեք մի քիչ։ Ամբողջ համար
հանձնարարություն ունենք ամեն ինչ այս բանի մեջ խնդիրներ են իհարկե մտածեք դրա մասին որտեղ մենք բան ասել ենք ասում եմ մենք ես ասել եմ գնացել եմ օրենքով գնա օրենքով առաջ դուք օրենքով այգեր ես չեմ ուզում պրոբլեմ կարողացեմ իրականը նայ կառավարության YouTube գետնա ասում եմ եթե ոստիկանը բարձր կարի իրավական է չի դիտում ավելի քան բարձ գնացա մենք ունենք պայմանագիր, որը վիճարկում ենք այս պայմանագիրը։ Հասկացա, այդ դեպքում այդ արտադրանքը ֆալի կա։ Դրա համար կներեք ձեր 1985 թվականի ձեր ամիջական պետը, հենց դա է ուղղում արևոր կարգավորման թվականը։ Ասում եք, քանի որ դա կան գործում է, ներխուժում չէ, գործողություն չեմ իրականացնում։ Այդ երբ 15 թվականը, այն ժամանակ որ այդ վեճը ծախել է։ Խառնվազան, խառնվազան այս մարդը, որ նույն մարդն է։ Պետք է գրած լինել, որ ոչ դա չեղարկել է, իմաստով փոփով սա եղավ։ Ասում եմ, բաժնի պետի որոշումը 2010 թվականի դրույթն է։ Ընդամենը կարծում սա, դե ինչա։ Ես նույն մարդը չի։ Նույն ազնվություն։ Եվ չի չեղարկվել իր դրույթը։ Ինչ է ասում։ Հայտնում է որ ես ինչ ասի վերաբերյալ ներկապային Երևան քաղաքի ընտանեկան հաշվառականի վարիչն է գտնում, ԵԴ-ն որոշվում, նայեք դա է, դատական բանը։ Ուստի ղեկավարվելու ես ինչ օրենքներով որևէ գործողություն չենք իրականացրել, մինչև նշված դատական վարիչը վարկանում է օրինական ստացած դեպքական դատական։ Այսինքն որ ստացվի որ ձեր գործողությունը։ Ուզում եք ես գրեմ ինձ, եթե պետք է։